Հայաստանը Տիգրանի օրոք ունեցել է 53 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք։ Իր ժամանակի հզոր տիրակալները նրան ճանաչում էին որպես այդ ժամանակների ամենահզոր արքայից արքա, թագավորների թագավոր։ Անգամ Հռոմն ու Պարթևստանը նրա հետ հաշվի էին նստում։ Ժողովուրդը նրան շատ էր սիրում։ Նա կարողացել էր արժանանալ մեծագույն հարգանքի բոլորի կողմից։ Տիգրան Մեծը իշխել է Եգիպտոսի, Պարսկաստանի, Պարթևստանի և Փյունիկիայի վրա։ Տիգրան Մեծը 45 տարեկան հասակում ամուսնացել է 12-ամյա Կլեոպատրա Պոնտացու հետ։ Նա նվիրված լինելով ազնվությանը, դավաճանության համար մահապատժի է ենթարկել սեփական որդուն՝ Զարեհին։ Նա այն արքան էր, որ Հայաստանը դարձրեց իր ժամանակաշրջանի ամենահզոր կայսրություններից մեկը։ Դարեր շարունակ Տիգրան Մեծի կերպարը որպես անչափ հայրենասեր և հայրենիքի տարածքները ընդլայնող։